Պահեստազորայինների 25-օրյա վարժական հավաքներն ամբողջ թափով ընթացքի մեջ են։ Առաջին խմբերն արդեն մեկնել են մշտական տեղակայման վայրեր, սկսել են ուսումնական մարզումները, վերհիշել են զինվորական կյանքն ու ժամկետային ծառայության 2 տարիները։ Այս օրերի ընթացքում կատարել ենք բազում նախապատրաստական աշխատանքներ, նախապատրաստվել ենք, կատարել ենք կրակային, կատարել ենք տագնապներ, կատարել ենք բազում այլ գործողություններ մարտական դիրքերը պահպանելու համար։ Հավաքների առաջին շաբաթն ուսումնական է։ Պահեստազորայինները վրանային ավաններում թարմացնում են հիշողությունը զինվորական առօրյայի կարգացուցակի սահմանված պահանջներին հետևելու մասին։ Վարժական հավաքներին վերաբերվում եմ շատ լավ, յուրաքանչյուր հայ ունի որոշակի պարտավորվածություն, որպեսզի կանգնի իր զինվորի կողքին, իր հայրենիքի կողքին, եկել եմ կամավոր ու խորհուրդ կտամ, որ բոլորին գան, մասնակցեն, որոշակի գիտելիքներ ձեռք բերեն, 5 գիտելիքները նորով լցնեն։ Պահեստազորայինների հրամանատարները նույնպես զորացրված սպաներ են, հիմա վերադարձել են շարք ու ղեկավարում են ստորաբաժանումներն ինչպես ժամանակին ու իրականացնում են զորքի պատրաստությունը, կազմակերպում անձնակազմի կարգապահությունը։ Սա իմ նմանատիպ երկրորդ վարժական հավաքն վերջին 1.5 տարվա ընթացքում։ Մասնակցել եմ նաև 2021 թվականի առաջի Երամսի հավաքին, սիրով մասնակցում եմ և իմ նպաստն եմ բերում հայրենիքի, Հայաստանի Հանրապետության սահմանների պաշտպանության։ 25 օրերի առաջին շաբաթն ըստ կարգացուցակի ուսումնական է մարտական պատրաստություն, լսարանային դասեր, զորավարժաններում հրաձգություն։ Ձենքը գործի դնելու կանոններն ու փորձն այստեղ են արմատավորվում։ Ես մարտական հերթապահություն իրականացել եմ նաև ժամկետային զինծառայող լինելու ժամանակահատվածում, որոշակի բաներ հիշում եմ, որոշակի բաներ չեմ հիշում, բայց արդեն սովորել եմ, այնպես որ լրիվ լավ է։ Անվտանգության կանոնների և եղանակային պայմանների դրանից բխող հետևանքների մասով ամեն ինչ տեղեկացված է։ Շաբաթն ամփոփում են կրակային պատրաստության հրաձգությունը մարտական հերթապահության ընթառաջը, ոչ մեծ հեռավորությամբ թիրախները պահեստազորայինները խոցում են տարբեր տրամաչափի զինատեսակներից։ Մեկ այլ տեղամասում հրետանավորներն են դիրքավորվել, սա նույնպես ուսումնական վարժանք է, ականանետը գործի դնելու տեսական դասերին, հաջորդում է գործնականը, վերջում կլինի համազարգով կրակը։ Ես ծառայել եմ դիրքերում, պոստ եմ պահել, իջել եմ, եկել եմ, էլի նորից պատրաստվում եմ, էլի գնամ դիրքեր, էլի պոստը պահեմ։ Պահեստազորայիններն այս հավաքին մեծ ոգևորությամբ, շատերն էլ ինքնակամ են ներկայացել, կամավոր են եկել։ Յուրաքանչյուրն է գիտակցում հայրենիքի անվտանգության գործին իր մասնակցության նշանակությունը, մարտական հերթապահություն իրականացնելու անհրաժեշտությունը։ Պետք է անընդհատ, այսպես ասեմ, լավ մարզավիճակում լինել, եթե սպորտային լեզվով ասենք, եւ նմանատիպ հավաքները, այո, թույլ են տալիս մշտապես լավ մարզավիճակում գտնվել։ Բարի հոգեբանական վիճակը կայուն է, ամեն ինչ սահմանված կարգին համապատասխան իրականացվում է, զորքը լիարժեք պատրաստ է իր առջև դրված մարտական խնդիրը իրականացնելու։ Լավագույն արդյունք գրանցած պահեստազորային սպաների համար սա նաև զինվորական մեկ աստիճանով բարձր կոչում ստանալու լավագույն հնարավորությունն է, որն ինչպես նրանցից շատերն են արձանագրում, բաց չեն թողնի։ Դավիթ Դավթյան, Ռուբեն Նացականյան, Զինուշ,